Պարոնավասարդյան, ձեր խոսելով նոր ընտրական օրենսգրքի մասին, պաստոր մի շարք դրույթներ տեղ գտած ընտրական օրենսգրքի նախագծում քննադատությունների առնացան, դրանցից մեկը, որ ավելի շատ քննարկման առարկա է դարձել, սահմանափակումն է դիտորդների վստահված անձանց ու զանգվածային լրատվական միջոցների, հատկապես եթե անդրադառնանք զանգվածային լրատվամիջոցներին, այստեղ ինչ վտանգներ կան նաև այն մասով, որ զանգվածային լրատվամիջոցները ի տարբերություն դիտորդների ու վստահված անձանց, այսպես որ ոչ թե վերահսկում են, այլ լուսաբանում են ընդհանրական գործընթաց, և հենց լուսաբանելու գործընթացն է սահմանափակվում սրանով։ Սկզբունքորեն, եթե նայենք օրենսգրքի նախագիծը և արդեն գործող, հիմա գործող օրենսգիրքը, ապա լրագրողների և դիտորդների լիազորությունների մեջ առանձնապես մեծ տարբերություն չկա, այնպես որ հիմնականում մտահոգություն է առաջացնում այն դրույթը, որտեղ սահմանափակվում է քանակը լրագրողների և դիտորդների միասին վերցրած, որոնք կարող են գտնվել ընտրատեղամասում, սահմանափակումը 8 հոգով, և դա է հիմնականում քննարկվում այստեղ, ու նաև կար այդպիսի վարկած, որ այդ դրույթը մցված է նրա համար, որ հետագայում հանվի և ասենք հեղինակները ցույց տան, որ իրենք հանրային մասնակցությունը և հանրային կարծիքը, հանրային քննադատությունը հաշվի են առնում, քանի որ ես ենթադրում եմ և արդեն դա ապացուցում է, որ և հանդիմադիր քաղաքական գործիչները և քաղաքացիական հասարակությունը բավականին քննադատորեն են տրամադրված նախագծին վերաբերյալ, այնպես որ ցույց տալ, որ ինչ-որ զիջումների գնում են հեղինակները և իշխանությունը, անհրաժեշտ էր, և դա երևի այդ դրույթներից էր, և պաստորեն մենք արդեն լսեցինք նախարար Դավիթ Հարությունյանի մեկնաբանությունը, որ իրոք ձևակերպումը այդքան էլ հաջող չի, և պատրաստ են հեղինակները դիտարկել սահմանափակման այլ տարբերակներ, չնայած ես գտնում եմ, որ ընդհանրապես սահմանափակումը առանձնապես իմաստ չունի, քանի որ այն խառնաշփոթը, որ կարող է իրար անցումը, որ կարող է առաջացնել շատ մարդկանց ներկայությունը և մասնավորապես դիտորդների և լրագրողների ներկայությունը ընտրատեղամասում, պայմանավորված է սովորաբար ընտրակերտիկների փորձերով, օրենքի խախտումներով, կոնֆլիկտերով, և ինձ թվում է, որ հեղինակները օրինագծի պիտի ավելի շատ մտածեին նրա մասին, ինչպես այդ ընտրակերտիկները բացառել. Եթե ընտրակերտիկներ չլինեն, կոնֆլիկտներ չլինեն, ապա լրագրողների և դիտորդների ակտիվությունը և գործընթացին խանգարելու վտանգը ինքը իրանով կսպառվի։ Իշխանությունները շարունակում են պնդել, որ կլսեն ընդդիմության առաջարկները, կընդունեն, սակայն մինչ նախագծի հրապարակում այդ քննարկումների փուլում պաստորեն ոչ մի առաջարկություն ընդդիմության տեղ չի գտել նոր ընտրական օրենսգրքում, օրինակ հենց տեսախցիկների տեղադրելը, որը մեծ ֆինանսական ծախսեր չէր ենթադրում և ավելի կմեծացներ վերահսկելիությունը, ըստ ձեզ Հայաստանի ներսում ընդդիմադիր ուժերը անգամ միասնական գործելով կկարողանան որևէ կերպ ճնշել իշխանությունների, որպեսզի փոփոխություն գնան, թե այստեղ պետք է նաև միջազգային կառույցների ճնշումը։ Ես կարծում եմ, որ պետք է միասնությունը և ընդդիմադիր քաղաքական գործիչների, և քաղաքացիական հասարակության, և լրագրողական հանրության, և միջազգային հանրության, այսինքն միայն եթե այդ բոլորի համախմբված պահանջները չդրվեն սեղանին, կարծում եմ իշխանությունները զիջումների չեն գնա, որտեղ ցավոք պիտի արձանագրեմ, որ այս օրինագիծ այն օրենսդրական նախաձեռնություններից է, որը ակնհայտորեն ցույց է տալիս, որ պլանավորվում է հասնել առավելագույն հսկողությանը, վերահսկողությանը ընտրական ամբողջ գործընթացի, և եթե առաջ դա քուարկված ձևով էր արվում, ապա այստեղ օրինակ այդ 8% սահմանափակման այդ դրույթը ինքը արդեն անկեղծ խոստովանում է, որ չեն ուզում, որ որևէ մեկը կարողանա խանգարել այն մեխանիզմներին ընտրությունների վերահսկման, որոնք արդեն մշակվել են և շարունակում են մշակվել, և որպեսզի ամբողջ գործընթացը և տեղի ունեցող խախտումները թափանցիկ լուսաբանվեն նաև լրատվամիջոցներով և սոցիալական ցանցերով, և վերջին սահմանադրական հանրակվեն, և նաև վերջին համապետական ընտրությունները ցույց են տալիս, որ այդ ժամանակակից հաղորդակցական տեխնոլոգիաների կիրառումը ինքը իրոք լուրջ վարկաբեկող հանգամանք է
այն ընտրական համակարգին, որը Հայաստանում ամրագրված է։